Sevan, aha, and Dilijan, and Jermuk, Garni, Ishmiyazin. به کجا رفتیم؟ دیسکو، دیسکو. اینجا چی؟ پرا پرک. اینجا چی؟ کاسکات دیگه. کاسکات. Իրանի ժամանած զբոսաշրջիկները թվարկում են այն հանգստավայրերը, որտեղ արդեն եղել են։ Հիմա ծաղկաձորում են, բնության գրկում են որոշել հանգստանալ ու մաքուրոտ շնչել։ Ամենաշատ հավանել են Սևանն ու Իշխանձուկը, նաև դիսկո ակումբներում պարելը, իրենց երկրում նման ակումբներ չկան, ասում են։ And you like disco? Դեսք Մոսկվայա բնակ Ավետ Պողոսյանն ու իր կինը գեղարվեստական մարմնամարզության Հայաստանի նախկին չեմպիոն Լիաննա Պողոսյանը արդեն 4 տարի է, ինչ արձակուրդները ծաղկաձորում են անցկացնում։ Շատ գոհ են, ասում են, որ իրենց համար մատչելի ու հաճելի է հանգիստը հայրենիքում։ Նրանք Երևանից Մոսկվա են տեղափոխվել մոտ 10 տարի առաջ, Օլիմպիական հերթափոխի դպրոցին Կից ակումբում, որպես մարզիչ են աշխատում։ Այս օդը, այս բնության, այս ամեն ինչը որ կա, Մոսկվայում չկա այն։ Սնունդը, այս բնությունը, այս վերաբերմունքը շատ մատչելի է ու շատ հաճույքով են ժողովուրդը գալիս, գիտեն։ Ոչ մի պետությունը մենք դա չենք ստանում։ Այն կոնտինգենտն է, որ աշխատեսակը դրա գիտեն, որտեղ ինչ է կատարվում։ Իսկ Հայաստան, դա Հայաստանը, մենք բոլորս գիտենք, որ դա մերն է։ Եվ հարազատ։ Այստեղ մենք Հայաստանում նորից որ գնանք, այն մեր ամենօրյա այն դաժան աշխատանքը նոր շարունակենք։ Իսկ Հայաստանում այդ դեպքում ինչու չմնացիք, այստեղ չզարգացրեցիք այդ ամենը։ Դա դեռ քաղաքական հարց է։ Հիմա առեսօր բոլորն էլ մենք մեծ սիրով կմնայինք, զարգացնենք մեր սպորտաձևը, մեր բալիկներին, բայց հացի խնդիրը մարդուն ստիպում է, որ դուրս գաս ընտանիքդ եւ հետագա ապագան բալիկների որ։ Ամուսինները յուրաքանչյուր տարի իրենց հետ Հայաստան են բերում նաեւ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների, իրենց սաներին ու նրանց հարազատներին։ Փաստը ցույց է տալիս, որ նույն մարդը 4-րդ տարին գալիս է, նույն մի հոգին չէ, մի քանի մարդիկ արդեն 4-րդ տարին է գալիս են։ Ну ժամանակ 21 օր, 15 օր, ас. Необычный этот народ. Не как в Москве. Отзывчивый. Մարդկանց վերաբերմունքը շատ անսովոր է ինձ համար։ Օրինակ, երբ մենք մի տեղ էինք փնտրում եւ ես վարորդին հարցրեցի, թե ինչպես կարելի է այնտեղ հասնել, մի պատահական անցորդ լսեց ու օգնեց մեզ։ Ինձ հետ նման բան երբևէ չէր եղել։ Нет. Ну такого мне никогда не было. Ծաղկաձորում հանդիպեցինք նաև հայաստանցի հանգստացողների։ 46-ամյա Գայան Սարգսյանը Երևանից ծաղկաձոր է եկել իր ընտանիքի հետ։ Ընդհանուր ծաղկաձորը, որտեղ դուրներս գալիս է, պատտվում ենք, նայում ենք, ուսումնասիրում ենք, ճոպանուղին ենք նստել, եկեղեցիներն ենք պատտվում։ Մեկ օրով են եկել, ասում է, հյուրանոցում սենյակ վարձել ու ավելի երկար մնալ իրենց թույլ տալ չեն կարող, անգամ մեկ օրվա ծախսվելի գումարը ամիսներով են հավաքել։ Դեռ մի 2 ժամ աստեղ ենք, երևի մի 10,000 արդեն ծախսել ենք։ Թանկա, ճոպանուղին թանկա, համենայն դեպս թեկուզ փոքր երեխայի համար նույն 1,500 էլի թանկա, իհարկե թանկա։ Ճիշտ է, ես չեմ եղել դեռ Քոբուլեթիա կամ չգիտեմ որտեղա, չեմ գնացել, բայց համենայն դեպս գնացողները ավելի ֆինանսական պահով այնտեղ ավելի մաչելի գներ են ասում։ Իմ հաջորդ ցուցակիցները նույնպես Երևանից են, հանգստանում են ծաղկաձորին մոտ գտնվող Հրազդան քաղաքում, բարեկամների տանը։ Ասում են, ծաղկաձորում ամեն ինչ շատ շքեղ է ու գեղեցիկ, բայց իրենք դրանից օգտվել չեն կարողանում։ Գնացել ենք, նկարել ենք սիրուն բազաներ, սիրուն տեղեր, բայց ցավոք մենք չենք կարողանում այդ ինձ հանգստանալ։ Համար ինձ դիլի հանգստան ես համար։ Հա, բայց սիրուն, հա, ճիշտ է, սիրուն բազաներ ես արկելու։ Ծաղկաձորում հանգստի գները նախորդ տարիների համեմատությամբ չեն փոխվել։ Մեկ օրը մեկ անձի համար ամենակիչը 5-ից 10,000 դրամ արժե առանց նախաճաշի։ Ամառային հանգստի սեզոնը արդեն բացվել է մոտ 1 շաբաթ առաջ, սակայն հանգստյան տներն ու հյուրանոցները տարբեր տվյալներով միայն 20-ից 30%-ով են զբաղված։